Բարի երեկո, եթերում է Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Վաշինգտոնում մեկնարկել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների երկկողմ հանդիպումը, ավելի վաղ տեղի ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի, Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի երկկողմ հանդիպումը։ Հիշեցնենք, որ սա բանակցությունների հերթական փուլն է, որը կշարունակվի մինչև հունիսի 29-ը։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի խոսնակ Մեթյու Միլլերը։ Մենք նախկինիպես հավատում ենք, որ խաղաղությունը հասանելիության տիրույթում է եւ որ ուղիղ երկխոսություն ներկայուն և արժանապատիվ խաղաղության հասնելու մնացած չլուծված խնդիրները կարգավորելու ուղին, նախորդին ասել է նա։ Մինչ երկկողմ բանակցությունները Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենին։ Հանդիպան ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանն ու կայունության առնչվող հարցեր, անդրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Կարևորվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի ապահովումը, հիմնված Ալմաթայի հռչակագրի եւ 1975 թվականի քարտեզի վրա, սահմանից զորքերի հետ քաշումը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի պատշաճ հաշցեագրումը, որպես տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման կարևոր գործոն։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանում տրանսպորտային ենթակառուցվածքների ապահովշրջափակման հարցերի շուրջ։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամը։ Նախարար Միրզոյանը ընդգծել է Ադրբեջանի կողմից ռազմատենչ ռետորաբանությունից հրաժարվելու, ինչպես նաև բոլոր հայ ռազմագերիներին վերադարձնելու հրամայականը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ժամը 11:15-ին Ադրբեջանի զինված ուժերը կրակ է բացել Երասխում օտարերկրյա ներդրումներով կառուցվող գործարանի ուղությամբ։ Երասխում մետաղաձուլարան կառուցող GTB Steel ընկերությունը տեսանյութ է տարածել այն մասին, թե ինչպես է Ադրբեջանի զինված ուժերը կրակում Երասխում կառուցվող գործարանի ուղությամբ։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ժամը 21-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը Մարտակերտի շրջանի ուղղությամբ 60 մմ տրամաչափի ականանետից երկու ական է արցակել Կիչան համայնքի։ Ժամը 21:30-ի սահմանում 1 ական ճանկաթաղի ուղղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի, ավելի վաղ Արցախի պաշտպանական գերատեսչությունը տեղեկացրել էր, որ ժամը 19:40-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը Մարտակերտի շրջանի ուղղությամբ խախտել է հրադադարը, կիրառելով նաև ականանետ։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Հայաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով ստեղծված ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի այսօրվա նիստում վարչապետը պատասխանել է հարցերի։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը տեղեկացրել է, որ ընդդիմադիր падգամավորները նիստին չեն մասնակցում, սակայն ժամանակի ընթացքում նրանց հնչեցրած հարցերը եւս ընդգրկվել են ընդհանուր մշակված հարցաշարում։ Նիստին падգամավորներից բացի մասնակցել են փորձագետներ, արտախորհրդարանական ուժի ներկայացուցիչ Զովաց Զինծառայողի ծնող։ Հարցերի մի մասը վարչապետը նշել է, որ կպատասխանի փակ նիստի ընթացքում։ Բաց նիստը տևել է 5 ժամից ավելի։ Ներկայացնենք հատվածներ հարցու պատասխանից։ Բանակցային գործընթացի ձեր ներկայացրած ընթացակարգի մասին խոսելիս դուք չանդրադարձակ բանակցային վատթարացող գործընթացի եւ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական գործընթացների փոխկապակցվածությունը։ Բանակցային գործընթացի եւ մեր ներքին իրադարձությունների կապը, օրինակ, գիտեք, որ կա այդպիսի վարկած, որի հիմնավորումները նաև հրապարակային են, որ օրինակ նույն 1999 թվականի իրադարձությունները հոկտեմբերի 27-ը կապ ունի բանակցային գործընթացի հետ, մասնավորապես տարածքների փոխանակման այդ հայեցակարգի հետ։ Սա վարկած է, որը ըստ էության միջև օրս իրավական, քրեայիրավական առումով ապացուցված կամ հիմնավորված չէ, բայց չէլ բացառվում, որ նաև կարող է քննության առարկա դառնալ։ 1994 թվականին, երբ հաստատվեց զինադադար, ըստ էության արձանագրվեց, որ հայկական կողմը հաղթել է պատերազմում, իսկ ադրբեջանական կողմը պարտվել է։ Նրանից հետո 20 տարվա ընթացքում Ադրբեջանի բնակչության ըստ էության համարյա կրկնապատկվեց,
Հայաստանի բնակչությունը էականորեն նվազեց։ Ինչու այդ հաղթանակի արդյունքում Հայաստանի բնակչությունը ոչ թե ավելացավ, այլ նվազեց։ Ինչու այդ հաղթանակի արդյունքում Հայաստանը տնտեսական մրցակցության մեջ չկարողացավ հաղթել Ադրբեջանին։ Ձեր նախորդ անգամվա խոսքից հետո, երբ մանրամասն ներկայացրեցիք բանակցային գործընթացը, հանրության և մասնավորապես նախկին քաղաքական գործիչների մոտ հարցեր են առաջացել, թե ինչու դուք այս ամենը մանրամասն չեք ներկայացնում հանրությանը 2018-19 թվականներին։ Այդ ասելիքը ասելու հետևանքը լինելու էր պատերազմ, թե լինելու էր խաղաղություն։ 19 թվականին դուք տիրապետում էիք այն ծավալով, որը որ ներկայացրեցիք ստեղ կամ մոտ ծավալով, այսինքն ձեր համար պարզ էր, որ փակ ուղի է գնացել։ 2019 թվականին ես բանակցային այս պրոցեսը աշխատանքային մակարդակում անվանում էի պատերազմական կոնվեյեր։ Ես ասում եմ, որ սա պատերազմական կոնվեյեր է, ինչու, որովհետև տրամաբանությունը հետևյալն է. Տուր այն ինչ, ելույթում եմ ասի, տուր այն ինչ, խաղաղությամբ, բանակցություններով, տուր ինձ այն ինչ ես ուզում եմ, այլապես այդ նույնը ես կստանամ պատերազմը։ Եվ ես այո խոստովանում եմ, որ ես չեմ կարողացել այդ կոնվեյերը կանգնացնել։ Հետայացք չեք կարծում, որ կոնվեյերի, դեպի պատերազմ տանող կոնվեյերը կանգնեցնելը անհնար էր, որովհետև տարածաշրջանային ուժերին անհրաժեշտ էր պատերազմը և իրենց շահերին հասնելու լավագույն միջոցներ, ասեմ ինչու, Ադրբեջանին, Թուրքիային, իհարկե ձեռնտու էր պատերազմը, Ռուսաստանին նույնպես, որ իր դիրքերը ամրապնդի Արցախում և զորք ունենա, ներքին քաղաքական ուժերին նույնպես, որ Արցախի հարցը կլուծվի, հողերի հետ վերադարձը կլինի, ոչ իրենց ձեռքով, ինչպես նաև ԴԿԲ-ի իշխանապողության, ըստ իրենց մտածածի անխուսափելի, այսինքն, ինչպես ասում են, մի կրակոցով երեք նապաստակ։ Ես պիտի շատ անկեղծ լինեմ, ոչ չեմ կարծում, եթե մենք չպիտի հրաժարվեինք լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս լինելու տեսլականից։ 2002 թվականի օգոստոսին Սադարակի մոտ տեղի ունեցել Ռոբերտ Քոչյանի և Հեյդար Ալիևի փակ դռների հետևում դեմարդեմ հանդիպումը, բանակցությունների ավարտից հետո բանակցող կողմերը բանակցությունների բովանդակության մասին որևէ տեղեկություն հրաժարվել են տալ հրապարակայնորեն։ Ձեր ասած քննարկմանը ներկա մարդիկ են եղել և մասնավորապես պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը, որը հրապարակային հարցազրույցում ասել է, որ մեղրի տարբերակը իր ներկայությամբ քննարկել է Ռոբերտ Քոչյանի և Հեյդար Ալիևի միջև 1999 թվականի հուլիսին Սադարակում։ Հարությունյանը նաև հայտարարել է, որ Քոչարյանն իրեն ասել է, որ մեղրի տարբերակը լավ տարբերակ է Ղարաբաղյան հակամարտության լուծման համար։ Ըստ նրա այդ ժամանակ մեղրի տարբերակը իրենից հետևյալն է ներկայացրել. Հայաստանին է միացվում նախկին լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզի Լղիմ տարածքը և Լաչինը, որպես ՀՀ և Արցախի միջև միջանցք։ Փոխարենը Հայաստանը Ադրբեջանին էր զիջում Մեղրի շրջանը 1988 թվականի սահմաններով, որպեսզի Ադրբեջանը ցամաքային կապ ձեռք բերեր Նախիջևանի հետ, սակայն այդպիսով Հայաստանը կորցնում էր ցամաքային կապը Իրանի հետ։ Վարդան Օսկանյանը, արտգործնախարար, 2000 թվականի ապրիլի 25-ին Գլենտելի հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում իր բնորոշմամբ շատ մասնավոր ոչ պաշտոնական ելույթի ժամանակ հայտարարել էր հետևյալը. Մեղրին տրվում է Ադրբեջանին, Լաչինը Ղարաբաղի հետ տրվում է Հայաստանին, մեղրիով Հայաստանին տրվում է մի սուվերեն ճանապարհ, որով Հայաստանը կարող է սուվերեն հաղորդակության մեջ լինել, մտնել Իրանի հետ։ 19-ին արդեն որոշակի փաստաթղթավորված իմացաք, թե հարցը ուր է ասել ու այդ Ադրբեջանի կողմից այդ սպառնալիքը, եթե չեք տալիս, պատերազմով կվերցնենք։ Հիմա ես ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ այդ ժամանակ հասկանամ ձեր գործողությունները որն են, եթե հնարավոր է հրապարակային այդ մասին ասեք։ Դա 19 թիվն էր ձեր ասածը,
17 թվի նոյեմբերի 17-ին Սերժ Սարգսյանը ասել էր հետևյալը, որ մենք պատրաստակամություն ենք հայտնել, թողել բոլոր 7 շրջանները դուրս գալ, բայց Ադրբեջանը ամեն անգամ նոր պահանջներ էր առաջ քաշում։ Որն է այդ նոր պահանջը? Այդ նոր պահանջը Լեռնային Ղարաբաղը ներառյալ։ Այսինքն ես ուզում եմ այս փաստը մենք արձանագրենք։ Արդյոք մարտունակության վիճակի մասին եղել են քննարկումներ։ Այո, եղել են քննարկումներ, եւ ես մինչեւ ներառյալ 2020 թվականի օգոստոսը ստացել եմ հավաստիացում, որ իհարկե շատ դժվար է լինելու, բայց զինված ուժերը, պաշտպանության բանակը իրենց առջև դրված խնդիրը կատարել են։ Բայց սա արձանագրում չի, որը ուղղակի ի գիտությունը ընդունվել։ 2018 թվականից հետո ես որդեգրել եմ հետևյալ քաղաքականությունը ամեն ինչ բանակի համար։ Բացառված է, որ որևէ մեկը հիշի դեպք, որ բանակը կառավարության առաջ դրել է ինչ-որ խնդիր և այդ խնդիրը չի լուծվել այն պատճառով, որ փող չկա կամ ֆինանսավորում չի տալիս կառավարություն։ Բայց ուզում եմ նաև հասկանանք, որ շատ խնդիրների լուծում միայն փողի հետ չի կապված։ 18 թվականից մինչև 20 թվականի հուլիսյան դեպքերը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբից հնչել են արդյոք հստակ գնահատականներ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակության մասին, հավանական պատերազմի ժամանակ մեր հնարավորությունների և հակառակորդի հետ համեմատած ներուժի մասին։ Գնահատականը եղել է, որ լայնածավալ պատերազմի վերսկսման պարագայում հեշտ չի լինելու, բայց պաշտպանության բանակը և Հայաստանի զինված ուժերը ի վիճակի են կատարել իրենց առջև դրված խնդիրը, ընդ որում այդ թվում այն ձեռք բերումների արդյունքում, որոնք իրականացվել են։ Բանակի առաջ դրել են պարզ խնդիր. Ասեք ձեզ ինչ ա պետք, ասեք ձեզ ինչ ա պետք, և դա դուք կունենաք։ Ասել են, օրինակ, սու 30 SM ա պետք, դուք պատկերացնում եք, գեր ժամանակակից ինքնաթիռ, վերջ ասել են պետք ա, ուրեմն պետք ա, ուրեմն կունենաք, էլ ինչ ա պետք, պետք ա հակաօդային պաշտպանության միջոցներ, ինչ ա պետք դրա համար, այսքան գումար, կունենաք, էլ ինչ ա պետք, այսինքն նույնիսկ կներեք արտահայտությանը 2020 թվականի միջև պատերազմի վերջը, նույն սկզբունքով եմ առաջնորդվել, կոչում ա պետք, կունենաք, մեդալ ա պետք, կունենաք, փող ա պետք, կունենաք, էլ ինչ ա պետք, սնունդ ա պետք, կունենաք, որովհետև քննադատում են, ասում են, պարգևատրեց, էս արեց, էն արեց, այդ նույն սկզբունքի շրջանակում, ասել են բանակը ինչ ասի, ես չեմ ասելու, բանակը չէ բառը, ինձնից չի լսելու, ինչ պետք ա կունենաք, և ինչ ինձնից ուզել են, ունեցել են։ Եվ այլ բան, որ նշվածների մեջ հնարավոր է եղել են ինչ-որ միջոցներ, որոնք հնարավոր չի եղել ձեռք բերել, ինչու, որովհետև այդ մեր պլանն է, որ մենք պետք ա ձեռք բերենք, բայց ուրիշներ իրա վաճառքի պլանն ունի, չէ՞, որ միշտ չի, որ մեր ձեռքբերման պլանի հետ համընկնում է։ Եվ նաև սա է եղել պատճառը, որ մենք մտածել ենք, ասել ենք, լավ, այս պահին ինչ կարող ենք այլ ձեռք բերել, այլ ընտրանք։ Մենք այսօր էլ իրավիճակներ ունենք, որ նույնիսկ փողը փոխանցել ենք, բայց միջոց չենք ստացել, դուք գիտեք դրա մասին։ Մարտի 12-ին Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ամենակարևոր խորհրդի համատեղ նիստի ժամանակ դուք գրեթե բաց տեքստով ասել եք, որ մենք գնում ենք դեպի պատերազմ, կամ հողերը պիտի հանձնենք ոչնչի դիմաց, կամ կռվենք, որին ի պատասխան զինված ուժերի բարձրագույն ղեկավարության ծանրակշիռ մեծամասնությունը, ինչպես նաև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մեծամասնությունը պնդել է, որ պետք է կռվել։ Ըստ որոշ տեղեկությունների գտե թե Նունե Աբովանդակ հարց և պատասխան հնչել է 16 թվականին, վերջին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ հանդիպման ժամանակ։ Եթե այս ամենը ճիշտ է, ապա ըստ ձեզ որն է եղել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության նման ոչ իրատեսական պատկերացումների դրդապատճառները։
Ես իրատեսական, ոչ իրատեսականն էլ պիտի գնահատենք։ Հիմա ինչ նկատի ունեմ, դա ասելով։ Օրինակ, եթե պարզվի, որ պատերազմի ընթացքում իրոք եղել են բարձրաստիճան զինվորականներ, որոնք բանակի շարքերում խուճապ են տարածել, դա այս իրատեսականության և ոչ իրատեսականության վրա կազդի, թե չի ազդի։ Բայց մենք այսօր քրեական գործեր ունենք, որոնց դրվակներով բաներ են տեղի ունեցել, որը բացա, այսինքն մենք գիտենք փաստացի ինչ ա տեղի ունեցել, բայց ինչու ա տեղի ունեցել, դա չգիտենք։ Հասկանում եք այս նրբությունը։ Օրինակ, ես գիտեմ, որ մենք դեպք ունենք ռազմավարական բարձունքի գրավման, կներեք, Ադրբեջանի կողմից գրավման, մեր զորքերի կողմից հետ գրավման և մեր հրամանատարի կողմից հրաման թողել բարձունք։ Մենք քրեական գործ ունենք, որը այն մասին է, որ էլի ասցի, ինչքան գիտեմ, բարձրաստիճան սպան խուճապ է տարածել և հանձնարական է տվել, ասել է գնացեք զորքերին բան արեք, ասեք հողերը տված է, անիմաստ բան եք անում, քաշվեք, գնացեք ստեղից։ Դրվագներ կան պատերազմի հետ կապված, որը ինձ հանգեցրել են մտքերի և վարկածների, որեն ինչ-որ տեղի ա ունեցել առաջնագծում, դրա նպատակը իրականում Հայաստանում իշխանապողություն բանն ա, կազմակերպելն ա։ Ես անկեղծ ասում եմ, շատ երկար, մինչև պատերազմի ավարտը նույնիսկ, ես ինձ թույլ չեմ տվել մտքով այդպիսի բան անցկացնել, բայց հետագայում ինչ-որ գերադարձություններ վերլուծելով, ես հետահայաց մեկ-մեկ սկսում եմ մտածել դրա մասին։ Պատերազմի ընթացքում եղել է նման դեպք, կամ որևէ սահմանափակում, որևէ զենք օգտագործելու կամ չօգտագործելու։ Ունեմ ասելիք, բայց այդ ասելիք կարող եմ ասել միայն դրմփակ ռեժիմով, որովհետև ըստ էության, բայց չեմ ուզում բացատվածում ոչ մի բան չանեմ, որպեսզի սրա շուրջ այլ կոնսպիրացիաներ չկառուցվեն։ Որովհետև եղել են զինատեսակներ, որոնց հետ կապված իրավունքը լիարժեք և ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությանը չի պատկանել։ Դա Իսկանդերի մասին էր, պարոն վարչապետ։ Ես փակ հատվածում կխոսեմ։ Շնորհակալություն։ Նշել եք, որ Հայաստանապետության զինված ուժի գլխավոր շտաբի տեղեկությունները շատ դեպքերում չէին համապատասխանում Արցախի իշխանությունների կողմից ձեզ փոխանցված տեղեկատվություններին։ Հարց հետևյալն է, ի վերջո, այդ ամենը արդյոք ռազմավարական կառավարման համակարգի զուգահեռ ուղայացի պատճառ չէր և դա խոչընդոտել է կառավարման ամբողջ գործընթացին։ Շատ խորն են պատճառները։ Եվ ես կուզեմ այդ պատճառներին նույնպես դրմփակ ռեժիմում անդրադառնալ։ Ինչպես կգնահատեիք զինված ուժերի հետախուզական ծառայությունների աշխատանքը, ազգային ապատանեկության ծառայության համապատասխան կառույցների աշխատանքը, արդյոք նրանք որևէ հստակ դետալային տեղեկություններ տրամադրել են ձեզ 2020 թվականի սպասվող պատերազմի մասին, մոտավոր ամսաթիվ, մոտավոր ուժեր, ուղղություններ և այլն մանրամասներ։ 2018 թվականից մայիսից ես վարչապետ եմ ընտրվել և ստացել եմ զեկուցակրերը, անընդհատ ազգային անվտանգության ծառայության հետախուզությունը և ազգային անվտանգության ծառայությունը անընդհատ ահազանգել է պատերազմի հնարավորության մասին։ Օրինակ, մեր ինստիտուտները նույն ինչքան են հավանական գնահատել պատերազմը, մինչև ամսի 25-ը։ Ինչքան են հավանական գնահատել, 30% է եղել հավանականության գնահատումը։ Եվ այդ գնահատումը եղել է ոչ միայն հետախուզության, այլև մի շարք այլ տվյալների, այդ թվում միջազգային գործընկերների հետ ունեցած շփումների և այլնի մասին։ Օրինակ, մեկնաբանություն է հնչել, ինձ ուրիշ բան էլ ա զեկուցվել, որ պատերազմի հավանականությունը 30% ա, 30% այդ պայմաններում, չգիտեմ մեծ ա թե մեծ չի, և այդպիսի հավանականություն է լահն չէ, որ սա հոգեբանական ճնշումը քաղաքական իշխանության վրա, որ գնա քաղաքական իշխանությունը անհամաչափ զիջումների։
Մենք ռազմավարական գործընկեր ունենք, որ ավելի մեծ հետախուզական ծառայություն ունի։ Իրանց հետ քննարկվել է այս հարցը։ Ինձ մի քանի անգամ զեկուցվել է, որ մեր միջազգային գործընկերները նույնպես պատերազմը քիչ հավանական են համարում և կոչ են անում, որ Հայաստանի զինված ուժերը կտրուկ գործողություններ չիրականացնեն, բանից, այսպես ասած, չեղած տեղից պատերազմ չսադրելու համար։ Պատերազմի ընթացքում ինչ քննարկումներ են եղել Ռուսաստանի դաշնանախագահի հետ, մոտավորապես ինչ է խոսվել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտունակության մասին, մեզ առարկայորեն օգնելու մասին։ Ես ասացի, որ 44-օրյա պատերազմի ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որոշ մանրամասների մասին խոսել եմ իմ ելույթում, բայց այս հարցին ես կարծում եմ, որ դրմբաց չեմ կարող պատասխանել։ Նաև հանրային քննարկումներ, խոսակցություններ բազմաթիվ կային ձեր որդու Աշոտ Փաշինյանի մասնակցության մասով պատերազմական գործողություններին։ Ես իմանալով, որ որդիս որպես կամավոր այդ թվում իմ կոչով զինվորագրվել է, ես չեմ իմացել ինքը որտեղ է ու չեմ հետաքրքրվել, ու դրա համար ունեցել եմ մի պատճառ, որովհետև ես մտածել եմ, որ եթե հիմա հետաքրքրվեմ իմ որդին որտեղ է, այդ նշանակում է մյուս զինվորներին իմ որդին չեմ համարում։ Ինքը փոքր խմբով, լինելով կարծեմ ջոկի հրամանատար, հրետակոծության տակ է ընկել և իր ծառայակիցը, որի հետ իրանք կամ խրամատում կամ ուղակի գետնին պարկած են եղել, մարմիններով իրար հպված, այս ինչ եմ ասում, որտեվ սրանք կարևոր մանրամասներ են, համ մյուս զինվորը զոհվել է։ Պարոն վարշապետ, 44-օրյա պատերազմի ժամանակ դասալիքների կամ այլ կերպ ասած մարտի դաշտը լքածների մասին շրջանառվում են տարբեր թվեր։ Սա իրավապահներից ստացված տեղեկատվությունն է։ 44-օրյա պատերազմի և հայտարարված ռազմական դրության ժամանակահատվածում 2000 զինվորական ծառայության կարգի դեմ ուղղված, ինչպես նաև այլ հանցագործությունների դեպքերով նախաձեռնված բազմաթիվ քրեական վարույթներ վերաբերվում են ընդհանուր առմամբ շուրջ 12,600 անձին։ Դուք ձեզ մեղավոր ինչու՞մ եք համարում, ստեղ բացի են, որ պետք է հող զիջենք, որ պատերազմը չլներ։ Ես մեղավոր եմ ինձ ճանաչում և զգում, բայց ես այդ մեղադրական տեքստը, երբ որ սկսում եմ գրել, գալիս եմ տուպիկի եմ կանգնում։ Մի ամիս ինձ մեղադրեցին նրանում, որ Շուշին հանձնել եմ, հետո մի ամիս հետո պարզվեց չէ, ուրիշ բանի մեջ եմ մեղավոր, որ Շուշին չեմ համաձայնվել փաստացի հանձնեմ։ 2018 թվականից ես հենց վարչապետի կաբինետ չմտած ճանապարհին եմ, արդեն բոլորը հողերը տալիս է, ով, ինչ հող, ես ընդհանրապես տեղյակ չեմ, հենց մատով չեմ կպել բանակցային գործընթացին։ Կարող է իրանք օգտվեցին այդ պահից, ավելի հեշտ զիջեցին, արյունչտապեցին, որովհետև գիտեին ինչ է գալու իրանց գլխին, դուք մտածել եք այս մասին առհասարակ։ Անցել եմ մտքովս, բայց դրա մասին ոչ մի տեղ, ոչ մի անգամ բարձրաձայն չէի ասում։ Ամեն դեպքում, քնիչ հանձնաժողովը պետք է այս մի քիչ էլ ճշտաբան կա, բայց այդ հարցը շատերի մոտ կա, պարոն վարչապետ։ Այդ խաղ կար, այդ թե այնուամենայնիվ մեկ է։ Եթե խաղ կար, կարող եք վստահ լինել, որ ես այդ խաղի մասնակից եմ։ Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզինը ընդունել է Ռուսաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վաղարշակ Հարությունյանին, տեղի ունեցել մտքերի փոխանակում երկկողմ օրակարգի արդիական թեմաների, Լաչինի միջանցքում և ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղում իրավիճակի զարգացման շուրջ։ Ընդգծվել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների 2020-22 թվականներին ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունների անկասելի պահպանման կարևորությունը։ Եվրոպական խորհրդարանի անվտանգության և պաշտպանության հարցերով ընդհանրական ժողովի նախագահ Նատալի Լուազոն, անդրադառնալով Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հայտարարությանը Թվիտերում գրել է.
Իրավորանքներն ու սպառնալիքները վկայում են փաստարկների թուլության մասին։ Միջազգային դատարանը հորդորել է բացել Լաչինի միջանցքը, Եվրոպական խորհրդարանը նույնպես, և մենք չենք լռելու։ Հաջիևն ավելի վաղ գրել էր, որ հայկական լոբին վճարում և կորումպացնում է եվրոպացի քաղաքական գործիչներին և Եվրախորհրդարանի անդամներին, որոնք սելֆի են անում սահմանից այն կողմ։ Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը ընդունել է աշխատանքային այցով Երևանում գտնվող Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախկին պատգամավոր Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակի անդամ Ռենե Ռուքեին։ Կողմերը քննարկել են Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի հաղթահարման հնարավորությունները և հումանիտար բնույթի մի շարք հարցեր։ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել, քննարկվել են ռազմաքաղաքական իրավիճակին և շրջափակման հարուցած խորացող հումանիտար հիմնախնդիրների լուծմանը վերաբերող հարցեր։ Նախագահ Հարությունյանը ընդգծել է իրավիճակի փոփոխությանը զուգընթաց կարիքների և խնդիրների օպերատիվ գնահատման և համապատասխան կառույցների կողմից արագ արձագանքման կարևորությունը։ Խորհրդակցությանը մասնակցել են Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը, ուժային կառույցների ղեկավարները, պաշտոնատար այլ անձինք։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։